Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum merok tine. Հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում խաղային գործունեության կարգավորման մասին ՀՀ օրենքի նախագծի եւ հարակից օրենքների նախագծերի փոփոխություններն ու լրացումները։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ հնարավորություն կլինի ցանկացած խաղային ոլորտի ցանկացած ասպեկտի նկատմամբ իրականացնել իրական ժամանակում հսկողություն եւ օրենսդրությամբ պահանջված բոլոր ստանդարտները հնարավոր կլինի դարձնել ստուգելի, այսինքն խաղային արտադրանքի, խաղային ապրանքների հետ կապված գործունեությունը, շահում տալու հավանականությունը, սպառողների շահերի պաշտպանության տեսանկյունից ամբողջությամբ ստուգելի կլինի, իսկ շրջանառությունները, ընկերությունների կատարված խաղադրույքների ծավալը իրապես ստուգելի եւ վերահսկելի կդառնա, ինչը բնականաբար նաեւ ազդեցություն կունենա հարկային եկամուտների վրա, եւ ներկայացնեմ, թե այս օրենքների նախագծերի փաթեթով ինչ հիմնական կարգավորումներ կան։ Նախագծով նախատեսվում է կարգավորել խաղային ոլորտում իրավահարաբերությունները, տարանջատելով եւ հստակեցնելով բոլոր շահումով խաղերի տեսակները՝ մոլեխաղ, ինտերնետ մոլեխաղ, բուկմեքերային գործունեություն, շահումով այլ խաղեր եւ այլն։ Սահմանել խաղային գործունեության բոլոր խմբերի նկատմամբ պահանջները, դրանց առանձնահատկությունները, նշված խմբերի իրական շահառուների իրավունքներն ու պարտավորությունները եւ այդ խմբերին առնչություն ունեցող համապատասխան օրենսդրական կարգավորումները։ Նախագծում առանցքային տեղ է զբաղեցնում խաղային արտադրանքների նկատմամբ միջազգային չափորոշիչներին համապատասխան պարտադիր տեխնիկական ստանդարտների ներդրումը եւ ոլորտը կարգավորող մարմնի ստեղծումը։ Մասնավորապես նախագծով նախատեսվում է ներդնել էլեկտրոնային կառավարման համակարգ, ինչը ենթադրում է կազմակերպիչների տեղեկատվական համակարգերի, ծրագրային միջոցների եւ տվյալների բազաների միացումը խաղային ոլորտի կառավարման էլեկտրոնային համակարգի մոնիտորինգային կենտրոնին։ Ինչպես նաեւ համակարգին միացվող խաղային արտադրանքները պետք է համապատասխանեն միջազգային տեխնիկական ստանդարտներին եւ ունենան համապատասխան սերտիֆիկատներ։ Ներդրվող էլեկտրոնային կառավարման համակարգը կապահովի ոլորտի թափանցիկություն, կազմակերպիչների նկատմամբ աննկատ վերահսկողություն, կազմակերպիչների իրական շրջանառությունների վերաբերյալ տեղեկատվության ստացում, սույն օրենքի շահառուների շահերի պաշտպանություն։ Կառավարման ենթակա հարաբերությունների շրջանակներում սահմանել հասկացություններ, որոնք անհրաժեշտ են հարաբերությունների կառավարման առումով եւ մինչ այժմ ոլորտը կառավարող օրենսդրությամբ բավարար հստակությամբ սահմանված չեն եղել, դրանք են մոլեխաղ, վիճակախաղ, ինտերնետ մոլեխաղ, բուկմեքերային գործունեության միջոցով կազմակերպվող խաղ, շահումով այլ խաղ հասկացությունները, որոնք մանրամասները հասկացությունները սահմանված են այս նախագծերով։ Այսինքն, բացի միջազգային տերմինով հայտնի գեմբլինգից եւ ինտելեկտուալ խաղերից, մնացած բոլոր շահումով խաղերը, մանկական խաղային ապարատները, խվատայկա կոչվածները եւ այլն համարվում են այլ շահումով խաղ, այսինքն ընկնում են այլ շահումով խաղ հասկացության տակ։ Երրորդը, մենք արգելում ենք օտարերկրյա պետություններում կազմակերպված խաղային գործունեության մասնակցության հնարավորության ստեղծումը, ինչպես նաեւ դրանց գովազդումը Հայաստանի Հանրապետության տարածքում կամ ՀՀ հասանելի ամբողջ համացանցի տիրույթում։ Իհարկե, հարց կարող է առաջանալ, ինչպես է գործնականում դա իրագործվելու։ Նախատեսվում է IP հասցեների բլոկավորում, իսկ դրա անհնարինության դեպքում նաև, քանի որ արգելվում է այդ գործունեությունը, նաև կենտրոնական բանկը պարտավոր է հսկողություն սահմանել, որպեսզի առևտրային բանկերի կողմից նման հաշվեհամարների, որոնք պատկանում են արտասահմանյան խաղային ոլորտի կազմակերպիչներին, փոխանցումները արգելափակվի, դեռևս աշխարհում այսպես 100%-ով գործող մոդել չկա, մենք ուսումնասիրում ենք փորձը հնարավորինս լավագույն լուծումները ներդնելու համար։ Չորրորդ հիմնական փոփոխությունը, սահմանում ենք խաղերին մասնակցելու սահմանափակումներ ՀՀ քաղաքացի հանդիսացող մասնակիցների համար, օրինակ, եթե օգտվել են պետական բյուջեի կողմից ֆինանսավորվող արտակարգ եւ տվյալ պայմաններում անկանխելի հանգամանքներով պայմանավորված կառավարության կողմից համանված աջակցության որևէ ծրագրից, և ընտանիքի ապահովության հիմքով իրականացվող ծրագրերի շահառու են, ինչպես նաև պետական սոցիալական բնակարանային ֆոնդի կացարաններում բնակվող անձինք են եւ այլն։ Մենք կարծում ենք, որ առաջինից երկրորդ ընթերցում նաև կառաջարկենք, քանի որ պաշտպանության նախարարության կողմից եւ քնչական կոմիտեի
կողմից, բարձրացվել է նաև որոշակի պետական ծառայողների կողմից կամ զին ծառայողների կողմից խաղերին մասնակցելու արգելքներ եւ սահմանափակումներ, այնպիսի կարգավորում սահմանել կամ ընդհանրական ալգորիթմային լուծումներով, որ օրինակ միշտ հնարավոր լինի ճյուղային օրենքներում փոփոխություն անել եւ այդ ցանկով արգելափակում անել կամ առհասարակ միջազգային պրակտիկայում կա նաեւ ընդհանրական մոտեցումներ, թե որոնք են ռիսկի ազդակները, որոնց պարագայում օրինակ որոշակի սահմանափակումներ պետք է օպերատորը դնի համակարգում։ Սահմանել խաղային գործունեության կարգավորման օպերատորի պարտականությունները, մասնավորապես օպերացիոն վկայագրերի տրամադրում, երկարաձգում, դադարեցում, խաղային արտադրանքների սերտիֆիկացում, միջազգային լաբորատորիաների կողմից տրամադրված սերտիֆիկատների ընդունում եւ դրանց համապատասխանության հավաստում, խաղային արտադրանքների միացում մոնիտորինգային կենտրոնին, խաղային արտադրանքների մոնիտորինգային կենտրոնին միացման տեխնիկական չափանիշների սահմանում, խաղային գործունեության շուկայի մոնիտորինգ։ Սահմանել խաղային գործունեության կազմակերպչի պարտականությունները, մասնավորապես խաղային գործունեության իրականացում բացառապես օպերատորի մոնիտորինգային կենտրոնին միացված եւ նույն օրենքով նախատեսված սերտիֆիկատ ունեցող խաղային արտադրանքներով, խաղային օպերացիաների իրականացում բացառապես վավեր օպերացիոն վկայագիր ունեցող ֆիզիկական անձանց կողմից, խաղասրային միջոցով գործունեությունը կազմակերպելու դեպքում խաղային գործունեության կազմակերպչի միայն լիցենզիայում նշված վայրում խաղասրահի դրսից դեպի ներս անտեսանելիության, լիազորմանի համաված չափանիշներին համապատասխան նախասրահի առկայության, խաղասրաններում տեսանելի տեղում խաղերի կանոնների առկայության։ Հաջորդը պատասխանատու անձի մշտական ներկայությունը խաղասրահում, խաղացողի առաջին իսկ պահանջի դեպքում շահումի տրամադրումը բացառապես անկանխիկ եղանակով Հայաստանի Հանրապետության դրամով խաղացողների կողմից բացառության որպես օտարերկրյա քաղաքացի նույնականացված խաղացողների խաղադրույքների, խաղի մասնակցության վճարի կատարումը կամ կազմակերպիչների կողմից խաղացողներին տրված անհատական խաղային քարտերին դրամական միջոցների համալրումը անկանխիկ եղանակով բացառապես տվյալ խաղացողին պատկանող բանկային, այդ թվում քարտային հաշիվներից։ 7-րդը սահմանում ենք օպերատորի կողմից համապատասխանության հավաստման սերտիֆիկատի տրամադրման կանոնակարգումներ, մասնավորապես օպերատորի կողմից տրամադրված համապատասխանության հավաստման սերտիֆիկատը հավաստում է խաղային արտադրանքի փաստացի համապատասխանությունը այդ խաղային արտադրանքի նախագծված, մշակված, ծրագրավորված տեխնիկական պայմաններին եւ չափորոշիչներին։ Սերտիֆիկատը կարող է տրվել կամ խաղային գործունեության կարգավորման օպերատորի կողմից, եթե վերջինս ունի համապատասխանության սերտիֆիկատ տրամադրելու համար ISO միջազգային ստանդարտի հավաստագիր կամ համապատասխան ISO ստանդարտի հավաստագիր ունեցող միջազգային լաբորատորիայի կողմից, որոնց ցանկը հաստատելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ 8-րդը նախատեսվում է, որ մոլեխաղերի կամ ինտերնետ մոլեխաղերի կազմակերպման գործունեությունից ստացված հասույթի մեջ շահումների ծրագրավորված ընդհանուր մեծության նվազագույն չափը պետք է կազմի 90%։ Սա միջազգային տերմինաբանությամբ return to player, խաղացողին վերադարձման տոկոս, այդ RTP բանաձևի հաշվարկումն է, որը եթե բացատրեմ, դա շահումների ընդհանուր գումարի հարաբերակցությունն է խաղացողի խաղադրույքի ընդհանուր գումարին, այն լինում է տեսական մաթեմատիկորեն կամ սիմուլյացիաների միջոցով հաշվարկված կամ իրական օգտագործվող խաղային սարքավորման վրա կատարված չափումների հիման վրա հաշվարկված, այսինքն այն բանաձևն է, որը պետք է ապահովի սպառողի համար կանխատեսելիություն, սպառողների խմբի համար կանխատեսելիություն որոշակի ժամանակահատվածի ընթացքում, եթե նախատեսվում է 90% շահումների տրամադրման բանաձև, ապա դա պետք է ստուգելի, չափելի լինի եւ այդ համակարգերը տեղադրված պետք է լինեն, ստանդարտին պետք է համապատասխանեն եւ դրա նկատմամբ հսկողությունը պատշաճ պետք է հնարավոր լինի իրականացնել։ Նշեմ նաեւ հարակից օրենքների նախագծերով ինչ են կարգավորվում, քանի որ նախագծով սահմանվել են հիմնական հասկացությունները՝ մոլեխաղ, ինտերնետային մոլեխաղ, վիճակախաղ, բուկմեքերային գործունեության միջոցով կազմակերպվող խաղ, դրանով պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել փոփոխություններ կատարել փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին, գովազդի մասին, պետական տուրքի մասին, լիցենզավորման մասին, Հայաստանի Հանրապետությունում սուգումների կազմակերպման եւ անցկացման մասին հա օրենքներում, դրանցում օգտագործվող հասկացությունները համապատասխանացնելով նախագծով առաջարկվող հասկացություններին,
Երկրորդը խաղային գործունեության կազմակերպչի ղեկավարների նկատմամբ FATF 35-րդ հանձնարարական համապատասխան պատասխանատվության միջոցներ կիրառելու նպատակով վարչական իրավախախտումների վերաբերյալ ՀՀ օրենսգրքի 165.9 հոդվածը լրացվել է նոր երրորդ մասով, որով նախատեսվել է մոլեխաղերի, ինտերնետային մոլեխաղերի, վիճակախաղերի և այլ շահումով խաղերի կազմակերպող խաղերի կազմակերպիչների պատասխանատու անձանց կողմից փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին ՀՀ պահանջների խախտման համար վարչական պատասխանատվություն։ Վարչական դատավարության օրենսգրքում է նաև լրացում կատարվել, որով նախատեսվում է նոր օրենքով սահմանված վերահսկվող մարմնի կողմից խաղային ոլորտի կարգավորման օպերատորի տեղեկատվական և տեխնիկական միջոցների կառավարման և էլեկտրոնային կառավարման համակարգին ադմինիստրատիվ մաչման լիազորություններ ստանալու վերաբերյալ գործերի հատուկ վարույթ։ Լրացման անհրաժեշտությունը պայմանավորված է նախագծով սահմանված այն կարգավորման, որ օպերատորի գործունեության դադարեցման հրապարակումից հետո իր բոլոր տեղեկատվական և տեխնիկական միջոցների կառավարման և էլեկտրոնային կառավարման համակարգին ադմինիստրատիվ մաչման համար անհրաժեշտ լիազորությունները վերահսկող մարմնի կառավարմանը չհանձնելու դեպքում վերահսկող մարմինը օպերատորի տեղեկատվական և տեխնիկական միջոցների կառավարման և էլեկտրոնային կառավարման համակարգին մաչման լիազորությունները ձեռք է բերում դատարանի որոշման հիման վրա, պարզ բառերով բացատրեմ և ավարտեմ սրանով, այսինքն օպերատորը գործունեություն իրականացնելու ընթացքում խաղի կազմակերպիչների էլեկտրոնային համակարգերը միացնում է միասնական էլեկտրոնային կառավարման համակարգին և հարց է առաջանում, թե ինչ կլինի այդ էլեկտրոնային համակարգի հետ, եթե հանկարծ օպերատորի գործունեությունը դադարի, նախատեսված է ընթացակարգ, որ այդ ամբողջ էլեկտրոնային համակարգը և դրա անհրաժեշտ IT ենթակառուցվածքները կանցնեն վերահսկող մարմնին օրենքով սահմանված կարգով։ Սրա մասին էր խոսքը, շնորհակալություն, երևի թե այսքանը սկզբի համար։